ժամանակն է, որ այդ եղջյուրները դուրս գան սև շերտից, որը հետապնդում է նրանց 2022 թվականից. 2024 թվականի մարտին աստղագիտական անցումները երջանիկ կյանքի հնարավորություն կտան ձեզ. Բարև ձեզ, ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան և էզոտերիկ. Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից. Ինչպես ասում են, ջուրը պառկած քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտ ստեղծելով երջանկության և հաջողության ճանապարհին. Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը. Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելու։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակ։ Հորոսկոպն այն մասին է, թե ինչպես կարող են գարնան առաջին ամսվա իրադարձությունները օգնել այդ եղջյուրներին գոյատևել փոփոխությունները և սկսել նոր ցիկլ իրենց կյանքում, ազատվելով վերջին տարիներին նրանց հետապնդող ձախողումներից և աղետներից։ Հետադարձ Սատուրնը այդ եղջյուրի տիրակալ է 2022 թվականին հետընթաց շարժման մեջ անցկացրել է գրեթե 140 օր, հունիսի 4-ից հոկտեմբերի 23-ը։ Դա կարմայական մաքրման շրջան էր։ Կենթանակերպի շատ ներկայացուցիչներ զգացել են այս աստղագիտական երևույթի ազդեցությունը դժվարությունների և դժբախտությունների միջոցով։ Զգալի թվով այդ եղջյուրներ դեռևս գտնվում են սև շերտի ստվերում, նրանց համար, ինչպես ասում են, թունելի վերջում դեռ լույս կա։ 2024 թվականի մարտի սկզբից սկսվում է բարենպաստ աստղագիտական շրջան։ Բոլոր նրանց համար, ովքեր հայտնվել էին դժբախտության, աղքատության, անձնական կյանքում անհաջողությունների և այլ դժվարությունների ժամանակաշրջանում, հնարավորություն են ձեռվում անցնել հաջողության ճանապարհով։ Նույնիսկ այն այդ եղջյուրների համար, ովքեր կորցրել էին երջանիկ կյանքի հույսը, գարնանային ուրախ օրեր են գալիս ձեր կյանք։ Ֆինանսական բարեկեցությունը սկսվում է բարելավել, և կյանքի ներդաշնակությունը կվերադառնա իր ամենօրյա ընթացքին։ Մարտի 1-ից մինչև մարտի 22-ը Մարսի և Սատուրնի միջև գտնվող Վեներայի դիրքը օգնելու է այդ եղջյուրներին դուրս գալ մութ շերտից։ Նշանի տիրակալ Սատուրնի ազդեցության տակ նրանք կսկսեն ակտիվորեն կիրառել իրենց վճռականությունն ու հաստատակամությունը։ Կյանքի նկատմամբ նրանց պրագմատիկ հայացքը խրախուսում է կոնկրետ գործողությունների ծրագրերի մշակումը և դրանց հետևողական իրականացումը։ Կարիերան այս նշանի շատ ներկայացուցիչների ուշադրության կենտրոնում կլինի։ Նրանք պատրաստ են աշխատելու և համառորեն կձգտեն հասնել իրենց նպատակներին։ Բարենպաստ աստղային միացումները նրանց մղում են դեպի հավակնոտ ձգտումներ և կօգնեն հաղթահարել հաջողության ճանապարհին բոլոր խոչընդոտները։ Բարելավում կլինի նաև անձնական ոլորտում։ Այդ եղջյուրները ավելի բաց կլինեն նոր ծանոթությունների ու հարաբերությունների նկատմամբ։ Նրանք կդառնան ավելի շփվող և էմոցիոնալ բաց, ինչը կօգնի ամրապնդել կապերը սիրելիների հետ և ստեղծել նոր, որակյալ հարաբերություններ։ Այդ եղջյուրների ֆինանսական վիճակը կսկսի բարելավել նրանց ջանքերի ու համառության շնորհիվ։ Նրանք ավելի ուշադիր կտնորինեն իրենց ֆինանսները և խելամիտ որոշումներ կկայացնեն, ինչը կնպաստի կայունությանը և նյութական բարեկեցության բարձրացմանը։ Ընդհանուր առմամբ 2024 թվականի մարտից հոկտեմբեր ընկած ժամանակահատվածը այդ եղջյուրներին խոստանում է աճի և զարգացման նոր հնարավորություններ, ինչպես մասնագիտական, այնպես էլ անձնական կյանքում։ Նրանց հաստատակամությունն ու վճռականությունը կօգնեն հաղթահարել ցանկացած խոչընդոտ երջանկության և հաջողության ճանապարհին։ Մարտի 6-ից 16-ը Յուպիտերը գտնվում է Խոյում, իր հետ բերելով դժբախտության գոտուց դուրս գալու առաջին դրական արդյունքները։ Օգտագործելով իրենց պատասխանատվությունն ու կարգապահությունը, նրանք կհաղթահարեն դժվարությունները և կհասնեն իրենց նպատակներին։ Խոյերի նշանի հատկանիշները, ինչպիսիք են էներգիան, վճռականությունը և քաջությունը, կօգնեն նրանց այդ եղջյուրներին իհարկե այս գործընթացում։ Կլինեն դրական պահերի սկիզբ, որոնք խոստանում են ճակատագրի անսպասելի անակնկալներ այդ եղջյուրների անձնական կյանքում։ Եկեք նայենք, թե ինչպես կարող են դրսևորվել այդ եղջյուրի նշանի հատկանիշները և խոյի որոշ գծերը այս իրադարձություններում։
նպատակներին հասնելու մղում։ Այդ աղջյուները կցուցադրեն իրենց բնորոշ մղումն ու հաստատակամությունը անձնական նպատակներին հասնելու համար։ Նրանք վճռական կլինեն հաջողության հասնելու և պատրաստ կլինեն իրենց լավագույն ջանքերը գործադրել երջանիկ, երկարատև հարաբերություններ ստեղծելու համար։ Նախաձեռնություն։ Խոյի հատկանիշների ազդեցությունը դրդում է այդ աղջյուրներին ակտիվ նախաձեռնություն ցուցաբերել իրենց անձնական կյանքում։ Նրանք վճռականորեն առաջ կգնան շահելու իրենց սիրելիների սիրտը կամ նախաձեռնությունը կվերցնեն իրենց ձեռքը ընտանեկան կարևոր հարցեր լուծելու համար։ Վճռականություն։ Այդ աղջյուրները կցուցաբերեն իրենց բնորոշ վճռականությունը և խստությունը, հաղթահարելու ցանկացած դժվարություն կամ խոչընդոտ, որը կառաջանա երջանիկ հարաբերությունների ճանապարհին։ Նրանք չեն ենթարկվի ժամանակավոր անախորժություններին և կպայքարեն ընդմիշտ դուրս գալու սև շերտից։ Պատասխանատվություն։ Այս շրջանը այդ աղջյուրներին դրդելու է հարաբերություններում իրենց բարձր պատասխանատվություն դրսևորել։ Նրանք առաջնորդի դեր կստանձնեն ընտանիքում կամ համատեղ կարևոր հարցերում, ցուցադրելով իրենց հուսալիությունը։ Գիրք և էներգիա։ Խոյի հատկանիշների ազդեցության տակ այդ աղջյուրներն իրենց ռոմանտիկ հարաբերություններում ակտիվորեն կձգտեն ամեն պահը դարձնել պայծառ ու հիշարժան, լցնելով իրենց կյանքը սիրով ու հույզերով։ Վստահություն։ Այդ աղջյուրները կվստահեն իրենց և իրենց զգացմունքներին, ինչը նրանց կօգնի բաց և անկեղծ արտահայտել իրենց մտքերն ու ցանկությունները։ Նրանք կհավատան իրենց անձնական կյանքում լավ որոշումներ, ճիշտ որոշումներ կայացնելու ունակությանը և չեն վարանի իրենց գործողություններում։ Արկածախնդիր։ Խոյի հատկանիշների ազդեցության տակ այդ աղջյուրները կարող են ի հայտ բերել իրենց արկածախնդիր և խաղային կողմը հարաբերություններում։ Նրանք բաց կլինեն նոր և տարբեր գաղափարների համար և պատրաստ կլինեն փորձել ինչ-որ նոր և հետաքրքիր բան։ Ինքնահաստատում։ Այս ժամանակահատվածում այդ աղջյուրները ակտիվորեն կաշխատեն իրենց անձնական կյանքում ինքնահաստատման վրա։ Նրանք կձգտեն լսել իրենց կարիքներն ու ցանկությունները և պատրաստ են պաշտպանել իրենց շահերը։ Զգացմունքային բացություն։ Պատրաստ կլինեք կիսվել ձեր զգացմունքներով ձեր սիրելիների հետ, ինչը կամրապնդի ձեր կապը և թույլ կտա ավելի լավ հասկանալ միմյանց։ Աստղաբանական անցումների ազդեցության տակ այդ աղջյուրները պատրաստ են համարձակ ու բաց դիմակայել մարտահրավերներին, ձգտելով հարաբերություններում երջանկության և ներդաշնակության։ Բնականաբար այս ամենը տեղի ունենում անախորժությունների և դժբախտությունների շրջանից դուրս գալու ընթացքում։ Մարտի 8-ից 9-ը Վեներան և Լուսինը գտնվում են Մարսի և Սատուրնի միջև, ինչը այդ աղջյուրներին եզակի հնարավորություն կտա կիրառելու իրենց գործնական մտածելակերպը ֆինանսական հարցերում։ Լուսնի ազդեցության տակ նրանք ավելի ուշադիր կդառնան մարդուկների նկատմամբ և կկարողանան հասկանալ բարդ ֆինանսական հարցերը։ Այս շրջանը կօգնի այդ աղջյուրներին հստակություն ձեռք բերել իրենց ֆինանսական նպատակներում և գտնել շահավետ լուծումներ բարելավելու իրենց ֆինանսական վիճակը։ Ֆինանսական կայունության հասնելու համար անհրաժեշտ է գործել խելամիտ և հաշվարկված, խուսափելով անցյալի սխալները կրկնելուց և ավելորդ ռիսկերից։ Մարսի և Սատուրնի ազդեցության տակ այդ աղջյուրները եզակի հնարավորություններ կստանան բարելավելու իրենց ֆինանսական վիճակը։ Անսպասելի բոնուս աշխատավայրում, որը կավելացնի նրանց եկամուտը, հաջողված ներդրումներ կամ ֆինանսական որոշումներ, որոնք նրանց լրացուցիչ շահույթ կբերեն, ժառանգություն կամ անսպասելի ֆինանսական նվերներ ստանալը հարազատներից կամ մտերիմներից, ևս կավելացնի իրենց շահույթը, ֆինանսական գործարքների կամ պայմանագրերի հաջող ավարտ, որոնք օգուտ կբերեն նրանց, ստանալով շահավետ աշխատանքի առաջարկ կամ ավելի բարձր աշխատավարձով կամ բոնուսներով նոր պաշտոն։ Գտեք եկամտի նոր աղբյուրներ կամ վաստակելու հնարավորություններ, որոնք նրանց կայուն ֆինանսական եկամուտ կբերեն։ Այս բոլոր իրադարձությունները ցույց են տալիս, որ այդ աղջյուրները կարող են ակնկալել մոտ ապագայում իրենց ֆինանսական վիճակի բարելավում։ Մարտի 21-ից 22-ը Վեներան և Սատուրնը ջրհոսում են, այդ աղջյուրներին տալով առանձնահատուկ բացություն և սոցիալական ակտիվություն։ Աստղաբանական այս անցման ազդեցության տակ նրանք ավելի պատրաստակամ կդառնան ընդունելու ուրիշների օգնությունն ու աջակցությունը, ինչը նրանց կօգնի առաջ շարժվել։
Այս ժամանակահատվածում, չնայած դրական փոփոխություններին, այդ աղջիկները պետք է հիշեն իրենց թշնամիներին։ Նրանց ակտիվությունն ու հաջողության հասնելու ցանկությունը կարող են ուշադրություն գրավել և հակառակորդների անցանկալի արձագանքներ առաջացնել։ Սակայն դա չպետք է խանգարի նրանց հասնել իրենց նպատակներին։ Որպեսզի հասկանան այն ամենը, ինչ տեղի է ունենում իրենց շուրջը, այդ աղջիկները ստիպված կլինեն դիմակայել անցյալի փակուղիներին և վնասվածքներին, որոնք կարող են խանգարել նրանց առաջ շարժվել։ Նրանք պետք է պատրաստ լինեն այս մարտահրավերին և օգտագործեն իրենց ուժն ու տոկունությունը հաղթահարելու իրենց ճանապարհին հանդիպող բոլոր խոչընդոտները։ Ջրհոսի հատկանիշների շնորհիվ այդ աղջիկները կարող են արդյունավետ կերպով հաղթահարել տհաճ իրադարձությունները, օգտագործելով հետևյալ հոգեբանական տեխնիկան։ Մտածողության և գործողությունների ճկունություն։ Ջրհոսը բերում է մտածողության ճկունություն և աջակցություններին հարմարվելու կարողություն։ Սա կօգնի նրանց արագ արձագանքել փոփոխվող իրավիճակներին և գտնել խնդիրների այլընտրանքային լուծումներ։ Օբյեկտիվություն և անկախություն։ Ջրհոսը աջակցություններին տալիս է օբյեկտիվություն, իրավիճակը գնահատելիս և անկախություն որոշումներ կայացնելիս։ Նրանք կկարողանան խնդրին նայել դրսից և ճիշտ որոշում կայացնել, անկախ ուրիշների կարծիքներից։ Նորարար մոտեցում։ Ջրհոսները այդ աղջիկների մեջ նորարարական մոտեցում կսերմանեն խնդիրների լուծման համար։ Նրանք կարող են օգտագործել ոչ ավանդական մեթոդներ և գաղափարներ իրենց համար ամենաարդյունավետ լուծումը գտնելու համար։ Կարեկցելու կարողություն։ Ջրհոսի ազդեցության տակ այդ աղջիկները դառնում են ավելի էմպաթիկ և կարող են ավելի լավ հասկանալ այլ մարդկանց զգացմունքներն ու փորձառությունները, նաև անհանգստությունները։ Սա կօգնի նրանց ավելի լավ հաղթահարել ընտանեկան կոնֆլիկտները և կառուցել ներդաշնակ հարաբերություններ։ Ինտուիցիա և ներքին իմացություն։ Ջրհոսը այդ աղջիկներին կտա ինտուիցիա և ներքին գիտելիքներ, ինչը նրանց կօգնի ճիշտ որոշումներ կայացնել նույնիսկ դժվար իրավիճակներում, որտեղ տրամաբանությունը միշտ չէ, որ կօգնի։ Թեև ջրհոսի հատկությունները կարող են օգտակար լինել կյանքի շատ ոլորտներում կամ պահեր, երբ այդ աղջիկին կարող է խորուրդ տալ դիմակայել նրա որոշ հատկանիշներին։ Մի քանի իրավիճակներ, որտեղ դա կարող է արդարացված լինել։ Չափազանց մեծ անկախություն։ Որոշ դեպքերում հատկապես դժվար խնդիրների կամ ստրեսային իրավիճակների հետ գործ ունենալիս, այդ աղջիկները կարող են օգուտ քաղել, ընդունելով սիրելիների աջակցությունն ու օգնությունը։ Կարեկցանք ավելորդության նկատմամբ։ Որոշ դեպքերում այդ աղջիկներին կարող է անհրաժեշտ լինել հավասարակ շռել իրենց կարեկցանքը սեփական բարեկեցության մտահոգվելու համար։ Անհիմն համապատասխանություն։ Սա կարող է օգտակար լինել որոշ իրավիճակներում, բայց կան դեպքեր, երբ այդ աղջիկները պետք է դիմադրեն խմբի ճնշմանը և հավատարիմ մնան սեփական արժեքներին և համոզմունքներին։ Թույլ գործնականություն։ Որոշ իրավիճակներում այդ աղջիկներին կարող է անհրաժեշտ լինել ավելի ցածր և իրատեսական մոտեցում ցուցաբերել, հատկապես երբ խոսքը վերաբերվում է ֆինանսներին կամ ապագայի պլանավորմանը։ Զգացմունքային խուսափում։ Որոշ դեպքերում այդ աղջիկները կարող են օգուտ քաղել, բացվելով և կիսվելով իրենց զգացմունքներով, հատկապես հարաբերություններում և ընտանեկան փոխհարաբերություններում։ Այս իրավիճակներում ջրհոսի հատկանիշներին հակազդելը կօգնի այդ աղջիկներին հասնել ավելի հավասարակշռված և գոհացուցիչ ապրելակերպի, հիմնված իրենց անհատական կարիքների և արժեքների վրա։ Մարտի 25-ին կլինի լուսին խավարում։ Այդ աղջիկների համար սա միայն աստղագիտական երևույթ չէ, այն վերաիմաստավորման և վերակողմնորոշման բանալին է։ Տիեզերական այս հզոր իրադարձության ազդեցության տակ նրանք հնարավորություն կստանան ավելի խորը նայել իրենց հոգու մեջ և հասկանալ իրենց իրական ցանկություններն ու նպատակները։ Այն պահը, երբ լուսինը ժամանակավորապես թաքնված է տեսադաշտից, դառնում է ներքին քննության և գիտակցության ժամանակ։ Շատ այցեղջյուների համար սա կարող է լինել էզոտերիզմի և հոգևոր զարգացման աշխարհ ճանապարհորդության սկիզբը։ Նրանք կարող են դիմել էզոտերիկ գիտելիքներին և գործելակերպին, բացահայտելով ինքնաճանաչման նոր ուղիներ և աշխատել իրենց հետ։ Մեդիտացիա, աստղաբանություն, տարո, ծեսեր, այս ամենը կարող է դառնալ հասանելի գործիքակազմ, հասկանալու ինքներդ ձեզ և ձեր տեղն այս աշխարհում։ Լուսնի խավարումը խրախուսում է այդ աղջիկներին դիմել իրենց ինտուիցիային և նաև ներքին ձայնին։
Սա այն ժամանակն է, երբ նրանք կարող են ստանալ իրենց հարցերի պատասխանները եւ պարզություն ձեռք բերել իրենց մտքերում եւ զգացմունքներում։ Մարտի 28-ից 30-ը Մարսը կլինի ջրհոսում, կդառնաք ավելի ինքնավստահ եւ պատրաստակամորեն հետեւելու ձեր ներքին համոզմունքներին։ Մարտի 30-ից 31-ը Վեներան կլինի ջրհոսում։ Այս ժամանակահատվածում այտյախջունները ակտիվորեն կձգտեն բայլավել իրենց կյանքն ու կարիերան։ Նրանք կօգտագործեն բոլոր առկա ռեսուրսներն ու հնարավորությունները իրենց նպատակներին հասնելու համար։ Ջրհոսների հատկանիշների շնորհիվ նրանք կկարողանան ավելի տեղեկացված որոշումներ կայացնել եւ գործել վստահությամբ։ Եզրակ փակելով եկել է ժամանակը, որ այտյախջունները դուրս գան երկար սև շերտից, որը շատերին հետապնդում է 2022 թվականից։ 2024 թվականի մարտին աստղագիտական այս անցումները հույս են բերում երջանիկ եւ հաջողակ կյանքի համար։ Տարբեր մոլորակային կոնֆիգուրացիաների ազդեցության տակ այտյախջյունները հնարավորություն են ստանում վերաիմաստավորել իրենց նպատակները, ձեռք բերել նոր գիտելիքներ եւ հմտություններ եւ բացվել նոր հնարավորությունների համար։ Այդ եղջյունները, որոնք տուժել էին վատ շարանից, պետք է օգտվեն այս բարենպաստ պահից։ Թող աստղային անցումները դառնան նոր սկզբների, նպատակներին հասնելու եւ երջանիկ ու հաջողակ կյանքի ճանապարհին բոլոր խոչընդոտները հաղթահարելու մեկնարկային կետ։